բժիշկ Սևան Չիչյանը քիչ առաջ է վերադարձել Ստեփանակերտից Երևան է տեղափոխել վիրավորձին ծառայողների։ Պատերազմի առաջին օրերից Երևանի շտապօգնության ծառայությունն աջակցում է Ստեփանակերտի գործընկերներին վիրավորներին ըստ անհրաժեշտության տեղափոխել Երևանի բուժհաստատություններ։ Օրական չեմ կարող ասել, քանի անգամ են գնում, կարող եմ որ լինի մեկ անգամ, հեռավորությունը բավականին մեծ է։ Կախված է նրանից ինչ տիպի վիրավոր ես բերում, որովհետև արագ ես գալիս, դանդաղ ես գալիս, 1-2 դրանից ավել ռեալ չի։ Բժիշկ Չիչյանը պատմում է, որ շտապօգնության ծառայությունում է աշխատում արդեն 5 տարի, 2020 թվականի աշխատանքային լարվածության ու վրա հասած 2 աղետների մասին դժվար թե երբևէ մոռանա։ Ապրիլից սկսած լարված աշխատեցին, որ օգնեն կորոնավիրուսով հիվանդներին, կովիդի թվերը նոր էին իջել, վրա հասավ պատերազմը։ Չնայած արդեն կովիդը մի տեսակ մեր համար խաղուպար է դարձել, հիմնականում այս մեր այս վերջին դեպքերը։ Այսքան ժամանակ չի եղել դեպք, որպեսզի հնարավոր չլինի վիրավորին տեղափոխել։ Ես չեմ հանդիպել։ Աշխատել են շատ լավ մեր կոլեգաները, մենք էլ նրանց գործը շարունակել ենք մինչև արդեն խորը թիկունք, թիկունքում էլ բնականաբար ավելի խորը մասնագիտացված բուժօգնություն են ստացել։ Ստեփանակերտից Երևան ճանապարհին ոչ միայն բուժօգնություն են ցույց տալիս, այլև շփվում զինծառայողների հետ։ Չիչյանն ասում է, հիմնականում տեղափոխում են արդեն Արցախում բուժօգնություն ստացած ծառայողների, որոնք հետագա բուժումը պիտի անցնեն Երևանում։ Վնասվածքների մեծ մասը բեկորային է։ Տղաները կարելի ասել իրանք են մեզ մի քիչ ոգևորում նույնիսկ։ Երևի թե կարող եմ ասել առանց բացառությունների բոլորն ասում են բժիշկ երբենք հետ գնալու։ Չգիտեմ, այդ պահին երևի թե ավելի շատ հպարտություն է զգում, որ այդ զինվորը ու դու նույն ազգի ներկայացուցիչն եք։ Երևանի շտապօգնության ծառայությունում աշխատող ավելի քան 50 բրիգադների ցանկացածը պատրաստ է մեկնել հրթիռակոծվող ու հրետակոծվող Ստեփանակերտ, ասում է բժիշկը։ Բոլորս էլ այսօր պատրաստ ենք ցանկացած կանչի, ցանկացած մարտահրավերի, դա ես ասում եմ ոչ միայն իմ անունից, դա ես ասում եմ իմ բոլոր կոլեգաների անուններից ու անկախ տարիքից։ Հավատացեք, մեր շտապօգնության ենթակայանում կան նաև աշխատող տարիքով բուժ աշխատողներ, և բժիշկներ, և բուժքույրեր, և վարորդներ, որոնք կարելի ասել կռիվ են անում մեզ հետ, որ իրանք կան։ Նույնն է ասում նաև շտապօգնության ծառայության տնօրեն Թագուհի Ստեփանյանը, անձնակազմի համար լարված գրաֆիկը բոլորովին խնդիր չէ։ Նույնիսկ այնպես է ստացվում, որ օրը բացվում է, արդեն մարդիկ, ովքեր որ նախորդ օրը գնացել են, միգուցե եկել են մի 2 ժամ հանգստացել են ու արդեն զանգում են և հարցնում են, թե երբ իրենք կարող են գնալ։ Արցախի պաշտպանության բանակը հստակ չի հայտնում, թե քանի վիրավորձին ծառայող ունի այսօր։ 3 առողջապահության նախարարը գրքին առանց թվեր նշելու ասաց, որ վիրավորները հիմնականում թեթև կամ միջին ծանրության են։ Թագուհի Ստեփանյանն էլ ասում է, վիրավորձին ծառայողներին ընդունում են Երևանի գրեթե բոլոր բուժհաստատությունները, կախված բուժօգնության տեսակից։ Բոլոր հիվանդանոցները ընդունում են, և Էրեբունի հիվանդանոցը, և Աստղիկ բուժկենտրոնը, և Մերլան բուժքին, այդպես ինչքան Երևանում հիվանդանոցներ գիտեք, բոլորը ընդունում են։ Ուղղակի այդ ամենը ղեկավարվում է մի կետից, բոլորը գիտեն, թե իսկ սբանը, երբ որ վիրավորին վերցնում ենք, որոշված է լինում, թե որ հիվանդանոց պետք է տեղափոխենք։